Բարև հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Այսօր հունիսի 12-ն է, քաղաքական բեսպրեդելը, իրավական բեսպրեդելը շարունակվում է, եւ ես կներկայացնեմ օրվա անցուդարձը, դրանց հետ կապված կարևորագույն իմ դիտարկումները եւ մեկնաբանությունները թողնելով։ Մի թեթև կփորձեմ վերլուծություն անել եւ միևնույն ժամանակ կփորձեմ պատասխանել ձեր հարցերին, խնդրում եմ կարճ, բովանդակալից, եթե հարցեր ունեք, ապա այս տեսանյութի տակ մեկնաբանություններում թողեք ձեր հարցերը, վերջում անպայման կանդրադառնամ ձեր հարցերին, երկար չեմ ծավալվելու հարցերի վրա, բոլոր հարցերին չի որ պատասխանելու եմ, բայց առաջին հերթին ինչ որ այսպես աչքովս ընկավ, դրանց կպատասխանեմ։ Եւ այսպես օրը սկսավ Արեգնազ Մանուկյանի հրապարակած տեսանյութով, երբ որ գիշեր հանա առավոտ բարլուսով իրավապահ մարմինները Արեգնազ Մանուկյանը, եթե Բարգավաճ Հայաստան կուսակցության թիմից է, եթե չեմ սխալվում, պատգամավորի թեկնածու, հա, եւ որոշակի քրեական ինչ որ կասկածներով գնացել էին տունը խուզարկման։ Ես ուզում եմ այդ խուզարկության դրվագը ձեզ ցույց տամ եւ մի երկու բան բացատրեմ դրա հետ կապված։ Խնդրեմ, տեսանկարահանումը հեռախոսով է արված Արեգնազ Մանուկյանի կողմից, հենց իրանց տանը, այս մութ վիճակն է, դրա համար շատ բան չենք կարող տեսնել, բայց սկսեցինք։ Հարգելի հայրենակիցներ, առավոտ շուտ ընտրագողություն իրականացնելուց հետո այս իշխանությունները բանուգործը թողած հիմա էլ եկել են մեր բնակարանը խուզարկելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ովքեր եք։ Մի րոպե մի մտեք մեր բնակարան։ Մենք դատարանի որոշում ունենք։ Հասկանալի է, ցույց տվեք։ Խուզարկություն կատարելու համար դուք հիմա Հասկանալի է։ Ես չեմ Նայեք, դուռը բացում եք, օտար մարդիկ են կանգնած, տղամարդիկ, ու ասում են՝ մենք դատարանի որոշում ունենք, դուք խոչընդոտում եք։ Հիմա ցանկացած մեկի տուն, կարա մեկը դուռը ծեծի, ասի մենք դատարանի որոշում ունենք, նույնիսկ կարա լինի ոստիկանական համազգեստով, մտնի ներս, երբ որ արդեն պադիեզդում շուխուր անելու խնդիրը բացառվում է, դանակը պահի, ատրճանակը պահի, ասի փողերը թանի, ոսկիները թանի, չգիտեմ ինչը թանի։ Կարա՞, կարա։ Ալամ աշխարհում սա շատ հայտնի բան է, այսպիսի հանցագործություններ բազմաթիվ անգամներ են եղել։ Ավելին, նույնիսկ այսպիսի հանցագործություններ հայաստանյան քրեական աշխարհի պատմության մեջ կան, երբ որ ոստիկանական համազգեստով մտել են, նույնիսկ փաստաթուղթ են ցույց տվել եւ բան գողացել են, ոնց է կոչվում քյասարետի, զենքի սպառնալիքով, ռազմո են արել։ Ահա, չէ, այս դեպքում սպառնալիք չի, համոզելով է, խաբելով է, ռազմոյը բանով է, զենքի սպառնալիքով է։ Միշտ խոսքով։ Հիմա նույն ձևի կարա ստեղ տենց բան լինի, կարա լինի։ Ասում է ցույց տվեք դատարանի որոշում, ասում է դուք խոչընդոտում եք բանին։ Ասա, իրանց գործողություններին։ Էդ էլ մի հատ առանձին հոդված է, էլի խոչընդոտելը։ Հիմա շարունակենք նայել։ Խոչընդոտում։ Ես չգիտեմ դուք ով եք։ Ցույց տվեք, ձեր փաստաթուղթը ցույց տվեք։ Կոմիտեի աշխատակիցն եմ, Գևորգյան։ Քննչական կոմիտեի աշխատակիցն եմ, Գևորգյան։ Եթե այդ որ ցույց տվեց, դա Մանասյան Հայկ գրած էլ իմ պռավեն էլ, այս աղջիկը բան չէր տնալ, դուք բան տեսաք։ Դուք բան տեսաք, դուք տեսեք սրանց նապորը, շտապողականությունը, պրոֆեսիոնալ են իրանց արևին։ Իրանց արևին մասնագետ են։ Մի հատ այդ պահը նորից եմ դնում, մի հատ նայեք, էլի ոնց ասենց, մի ակնթարթ էլ իրան վեջին չի։ Նայեք։ Ցույց տվեք։ Կոմիտեի աշխատակիցն եմ, Գևորգյան։ Հարգելի Գևորգյան, թույլտվությունն եմ, խնդրում անջատել։ Թույլտվությունը ցույց տվեք եւ մտեք մեր բնակարան։ Թույլտվությունը, ծանուցագիրը ցույց տվեք։ Մի րոպե, Ու մտան։ մի րոպե։ Ու մտան, ոչ ծանուցագիր, ոչ որոշում։ Ցույց տվեք որոշումը, նոր մտեք մեր, ցույց տվեք մեր որոշումը, նոր մտեք մեր բնակարան։ Ինչ իրավունք ունեք, մտնում եք մեր բնակարան։ Բեկալեք, մի րոպե, որոշումը, մի րոպե, ժողովուրդ, որոշումը ցույց եք տալիս, մտնում եք մեր բնակարան։ Ես չեմ խոչընդոտում, որոշումը ցույց եք տալիս, նոր մտնում եք։ Որոշումը չեմ նկարում։ Հեռախոսը անջատեք։ Որոշումը ես հեռախոսը թեքում եմ, որոշումը չեմ նկարում։ Որոշումը չեմ նկարում։ Մի րոպե, մի խլեք հեռախոսը ինձանից։ Մի րոպե, անջատում եմ, անջատում եմ։ Ահա։ Եթե հեռախոսը անջատած լիներ, այս բեսպրեդելը մենք չէինք տենա։ Եթե հեռախոսը չլիներ, էսի մենք չէինք տենա։ Ուրեմն մարդու բնակարանը եւ այդ բնակարանին հավասարացված, օրինակ, ավտոմեքենան, դա իր սեփականությունն է ու դա անձեռնմխելիությունն է։ Դա առանձին հոդվածով մարդու իրավունքների եւ տարբեր երկրների սահմանադրություններով առանձին հոդվածով է ֆիքսած, որ դու չես կարա առանց դատարանի որոշման մտնես մարդու տունը, նախ մտնես, երկրորդ խուզարկես։ Դու չես կարա։ Եթե նույնիսկ դու մտնում ես ու խուզարկում ես, դատարանը պիտի գրած լինի դու ինչն ես մտնում խուզարկում։ Օրինակ, մտնում եմ պադակոննիկների տակը նայեմ, բան ջեռուցիչների այդ ռադիատորների հետևը մտնում եմ նայեմ։ Եթե այդքանն է գրած, մտնում էդի նայում ես ու ս ես լինում, գնում ես։ Եթե գրած է ավել, գնում ավել ես անում, ավելին ես անում։ Դու չես կարա դռան դեմը քեզ ասեն թուղթ ցույց տուր այ մարդ, դու մտնես, քշես հետաս հասնես սենյակի են գլուխ մի քանի հոգով։ Բա սենց են ու տերորիստ են, սենց են ու ենթադրենք, չգիտեմ, ինչ որ հանցագործներ են։ Ոնց հալնելու է ժողովրդի հալը։ Դուք իրավապահներ եք քննչական կոմիտեից։ Բա դուք չսովորացնեք քաղաքացիներին ձեր օրինակով ցույց տալով։ Դպրոցում այտենց բաներ չեն սովորացնում։ Մենք հպատակների բան համակարգ ենք կրթվում ընդհանրապես։ Ինստիտուտներում չեն սովորացնում։ Սենց տեղեր էլ ես նստում խոսում եմ, նու ինչքան մարդ հավանում է, մի երկու այդքանը հայհոյում է, որովհետև видишь ли իրանց չոբանին բան եմ ասում, իրանց նախրապանին իրանց բան եմ ասում։ Ժողովուրդ ջան, սա բեսպրեդել է։ Ազնիվ խոսք եմ ասում, իմ տունը լիներ, թե զենքը չդնեի ճակատին ամոթ ընձի։ Իմ տունը լիներ, մինչև այդ թուղթը ցույց չտար, թե ես զենքը դրա ճակատից վերցեի։ Հələ թող գար այդպես մտներ այտենց։ Որոշում ունեմ։ Որոշումը տենամ, արա, անգեր ջան, այտենց որոշում կարամ 8 հատ հենց հիմա քոփի տպեմ, բան անեմ, խափեմ, գան մտնեն, թալանեն, վնասեն, ինչ ասես կարան անեն, ուրիշ բաներ չխոսամ։ Չի կարելի, հարգելի քաղաքացիներ, ոչ ոք իրավունք չունի ձեր։ Ես խի եմ ասում, որտեվ համոզված եմ քննչականից ձեր տուն շատ ավելի քիչ հավանականություն կա, որ կգան, քան թե հանցագործները, որ այս սենց վիդեոներով, այս սենց քաղաքական շրջաններում գիտեն, ենթադրենք մի հատ ընտանիք ա, որտեղ ենթադրենք ունեցվածք կա։ Կգան կմտնեն, ինչ ուզես կանեն, կգնան, այ ընկեր։ Սենց բան չի կարելի, իսկ իրավապահների կողմից կրկնակի անգամ չի կարելի։ Դատարանի որոշումը դու պադեզդում պիտի ցույց տայիր, ընկեր ջան։ Պադեզդում, ասեմ սովորի, կոխեմ քո դիպլոմն ու քո մասնագիտական պրակտիկան։ Դու պադեզդում պիտի ցույց տայիր դատարանի որոշումը, նոր մտներ ներս։ Ոչ թե մտնես, հասցնես սենյակի են գլուխ ու հանես բան ցույց տաս։ Իմ այս խիստ խոսքերը ավելի քան սազական են այս իրավիճակին ու այս անձանց գործողություններին։ Ավելի քան սազական են։ Իը։ Էդի տենց։ Ու գիտի կամերան էլ պահած նկարում է, մի հատ էլ անջատի, փաստորեն ինքը չի ուզում ցույց տա, բայց նա պարտավոր է անջատի։ Հասկանում ես։ Սկսել է ռեպրեսիաները, էսի հրը ծաղիկներն եք տենում, ծաղիկներն եք տենում։ Ի դեպ, այդ փիս Ռուսաստանը, այդ Պուտինը, եթե բրախեց այս վիճակը, ճանաչեց Նիկոլի այս սանձարձակությունը, դուք չեք պատկերացնում երկրում ինչ բեսպրեդել ա լինելու, որտեղ ստեղ вообще-то եվրոպական կառույցներն են մարդու իրավունքներին հետևում։ Հիմա եվրոպական կառույցները շահադիտական տեսանկյունից այդ միջանցք բան, էլի ադրբեջանական գազ, նավթ, դեպի միջինասիական ելք, այդ տեսանկյունից ելնելով Նիկոլի նկատմամբ որևիցե դիտողություն, որից է սահմանափակում չեն դնելու։ Այսինքն եվրոպացիները, որ միշտ այս հարցերում եղել են, եվրոպական կառույցները, արևմտյան կառույցները, որ միշտ այս հարցերում եղել են իրավունքների պաշտպանն ու երաշխավորը Հայաստանի Հանրապետության, այսինքն մեկը եթե մի բան չի կարացել, իմացել է գոնե դեսպաններին կդիմեն, դեսպանները տեր կկանգնեն կամ միջազգային կառույցները։ Հիմա չկա այդ պաշտպանությունը։ Ու այդ անկշռությունը իրավապաշտպանական, ասենք այսօր բանը բոլոր հնարավոր կառույցները Նիկոլի օգտին քարոզչություն են անում։ Կողմնակալ, խիստ կողմնակալ, քարոզչություն են, պրոպագանդիստ են դառել ամեն մեկը։ Այդ իսկ պատճառով հիմա կամ Ռուսաստանը կսաստի ու ինչ որ բան կփոխվի, կամ այս բեսպրեդելը շարունակվելու է այս բռնաճնշումների։ Ու մեկը չի լինելու կանգնի դեմները ասի՝ մի արեք։ Էդի ասեմ, իմացեք։ Էդի տենց, հա։ Եկանք հասանք այն օրին, որ եվրոպական կառույցները բանը իրավական քաղաքական բեսպրեդել են երկրում ֆինանսավորում եւ խրախուսում։ Եկանք հասանք այդ օրվան։ Հիմա հաջորդ նյութը, որ ուզում եմ ձեզ ցույց տամ, Ալեն Ղևոնդյանի ձերբակալությունն է։ Ես նույնիսկ չգիտեմ Ալեն Ղևոնդյանը ում կողմից է, բայց էդի էական չի։ Էականը ցույց տամ այն գրառումը, որի համար այս մարդուն ձերբակալել են բանը բռնության կոչ անելու համար։ Ահա։ Ի դեպ, թե կոշտ գործիքակազմով, թե փափուկ պլյուս կոշտ գործիքակազմով հնարավորություն կա, եթե իհարկե գիտեք ինչ եք ուզում ու ինչ եք անելու։ Այս գրառման համար նորից, ի դեպ, թե կոշտ գործիքակազմով, այս նկատի ունի, այս կոշտ բառն է, ղզղնել են այս բառից, կոշտ բան են լսում, ղզղնում են, թե փափուկ պլյուս կոշտ գործիքակազմով հնարավորություն կա։ Եվ վերջում ասում է, եթե ընդդիմություն, դուք այդքան կաք, որ իշխանություն եք ուզում, իհարկե, ոչ թե սա ընդամենը չգիտեմ ինչ էր։ Հիմա դառնամ, բազմաթիվ իհարկե գրառումներ կարդացի եւ հրապարակումներ տեսա։ Որտեղ քննադատում են իհարկե իշխանական գործողությունները, բայց մարդուն չի եք բռնել։ Ազատ խոսքի համար մարդուն բռնել են, հիմնականում այդ պոզիցիան է, որ ազատ խոսքի համար մարդուն բռնել են։ Եթե ինձ կնայեն այդ գրառումն անողներից, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, բռնել են եւ շարունակելու են բռնել։ Եւ այս իշխանությունները, եւ նախկին իշխանությունները, եւ նրանք, ովքեր հետո են գալու։ Բռնել են ու շարունակելու են բռնել, որովհետեւ մարդը, այսինքն, ինչ ենք մենք փորձում համոզել։ Ասում ենք, չէ, էսի բռնության կոչ չի։ Էս ընդամենը ասում է կոշտ գործիքակազմ, ինչ ասեց որ։ Թեև իրավացի եք, որ սա խոսքի ազատություն է, էսի ինչ սրանից 10 անգամ ավելի խիստ բաներ կարա ասի, բայց ես ուրիշ բանի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը սևեռել, ու ժողովուրդ, քանի դուք այս պաշտպանական դիրքն եք ընտրել խոսույթի, տեղեկատվական քարոզչության կամ տեղեկատվական պատերազմի կամ տեղեկատվական պայքարի, այս պաշտպանական դիրքն եք ընտրել, որ մարդը ինչ ասե, որ ընդամենը խոսքի ազատության համար մարդը կարա նաև բռնության կոչ անի, եթե խախտվել են իրա սահմանադրական իրավունքները, եթե երկրում խախտվել է սահմանադրական կարգը, դա կոչվում է ինքնապաշտպանության իրավունք, ամրագրված է ԱՄՆ սահմանադրության իրավունքների բիլի երկրորդ լրացման մեջ, ամրագրված է ԱՄՆ հռչակագրում անկախության, ամրագրված է Ֆրանսիայի մարդու եւ իրավունքների, մարդու եւ քաղաքացու իրավունքների հռչակագրի երկրորդ հոդվածում, ամրագրված է Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետության սահմանադրության 20-րդ հոդվածի 4-րդ կետում։ Ես մաքուր իրավական հղումներ եմ անում, որտեղ ամրագրված է, որ սահմանադրական կարգի տապալման դեպքում ցանկացած քաղաքացի իրավունք ունի ինքնապաշտպանության հենքով իր սեփական երկիրը ներքին բռնակալից ազատագրելու հիմքով բռնության կոչ անի։ Հասկացաք։ Պետք չի արդարանալ, թե ինքը վատ բան չի ասել։ Ենթադրենք ասել է, ինչ։ Ինչ։ Իրավական լեզվով դա կոչվում է դիմադրության իրավունք, քաղաքական լեզվով կոչվում է ապստամբության իրավունք։ Սա, սրանից պետք չի տենց վախենալ, խառնվել իրար։ Այ մարդ, լրջագույն երկրներում, սահմանադրություններում եւ սահմանադրական փաստաթղթերում գրանցված իրավական իրողություն է։ Այսինքն, արևմտյան արժեք է, եթե կուզեք ասեմ։ Մարդու քաղաքական իրավունքներից մեկն է ապստամբելու իրավունքը, եթե քաղաքական բնորոշում ենք տալի, կամ դիմադրելու իրավունքը, եթե իրավական բնորոշում ենք տալիս։ Խնդրում եմ իրավաբաններին սրա մասին խոսացեք, թե քաղաքացիներն իմանան, էս ինչից եք վախում, էս ինչից եք տենց, ինքը դա չի նկատի, թեկուզ դա է նկատի ունեցել։ Ինքը գտնում է, որ իրավական սահմանադրական կարգը խախտված է։ Ես տենց հաղորդում եմ արել, շատ եթե հետաքրքիր է, ասեք, մի հատ էլ կանեմ։ Հատ-հատ նշել եմ սահմանադրական կարգի հիմունքները Հայաստանի Հանրապետությունում մեր սահմանադրությունից։ Հատ-հատ կետ առ կետ կարդացել եմ, ցույց եմ տվել, որ կեսից ավելին խախտված է գործող իշխանությունների կողմից։ Խախտվել է կամ խախտվում է գործող իշխանությունների կողմից։ Ասացի, որ սա արևմտյան մշակույթի քաղաքական արժեք է, բայց սա նաև արևելյան խորը արմատներ ունի։ Վիկիպեդիայում մտեք, փորձեք ապստամբության իրավունքը կարդալ, այնտեղ հենց կսկսի չինական այն կարգից, որ գոյություն ունի երկնային մանդատի հասկացություն, որ իշխանությունը, ինչպես քրիստոնեության մեջ է ասում, չէ, Աստծուց է։ Այնտեղ ասում է, իշխանությունը երկնային մանդատ է տրված երկնքի կողմից։ Եւ երբ որ այդ մանդատը կրողը ապականում է այդ մանդատի պատիվն ու արժեքը ու գործառույթները, ապա մանդատը փոխանցվում է մյուսին։ Ո՞նց է փոխանցումը լինում։ Ապստամբությամբ։ Մի դինաստիայի դեմ դուրս է գալի մի ուրիշ դինաստիա, մի ուրիշ ընտանիք, եւ ապստամբությամբ վերցնում է իշխանությունը։ Եվ ո՞նց են իմանում, արդար ա թե չէ։ Եթե հաղթում է այդ ապստամբածը, նշանակում է, այս չինական տրամաբանությունը հետաքրքիր է։ Եթե հաղթում է, նշանակում է երկինքը մանդատը իրոք նրան էր ուղղել։ Եթե պարտվում է, վայ նրան, ով որ ապստամբեց ու պարտվավ։ Ապա ուրեմն մանդատը իրան չէր տրվել, ուրեմն շտապեց։ Այսինքն կոպիտ ասած, եթե ուզում ես տոշնի իմանաս, երկնային մանդատը իշխանության քեզ տրվել է թե չէ, ըստ այդ չինական փիլիսոփայության, պետք է փորձես։ Կստացվի, ուրեմն տվել է, չի ստացվում, ուրեմն չի տվել։ Ասենք ուրիշ վարիանտ չկա ճշտելու։ Ումից տոշնի իմանալ, վարիանտ չկա, պետք է փորձես։ Ու մի հատ ծանոթացեք այդ հոդվածին, խնդրում եմ։ Ես հիմա խոսում եմ, որ մեր իրավագիտակցությունն ու քաղաքական իրավունքների մասին պատկերացումները ամբողջանան։ Ժողովուրդ ջան, տեսեք, ԱՄՆ սահմանադրությամբ էս շատ լավ է այս օրինակը։ Այս օրինակը փայլուն օրինակ է, էլի։ Ուրեմն ԱՄՆ սահմանադրության իրավունքների բիլը, առաջի հոդվածն ասում է խոսքի ազատություն, դավանանքի համոզմունքների ազատություն, տպագրության մամուլի ազատություն, հանրային քաղաքական ակցիաներ, երթեր, ցույցեր անելու ազատություն։ Սենց բաներ ասում։ Առաջի, այս ամեն ինչը մտնում է առաջի լրացման մեջ, մի հոդված է։ Ու հիմա հարց. գրեցին, չէ՞, ահա, սենց, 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 այսքան իրավունք ունի մարդը, կամ նահանգը եւ կոնգրեսը, այսինքն իշխանությունը իրավունք չունի խանգարելու մարդուն այս հարցերում։ Հիմա հարց ձեր ցավը տանեմ։ Իսկ ինչ եթե իշխանությունները խախտում են մարդկանց այդ իրավունքները։ Ինչ։ Գնա դիմի ոստիկանություն։ Իսկ ինչ եթե հենց ոստիկանությունն, հենց նոր այսօրվա օրինակը, նոր որ ցույց տվեցի, առանց դատարանի որոշման ցույց տալու պատժեզդից մտավ, գնաց հասավ տան են ծերը։ Իսկ ինչ եթե խախտում է։ Դիմի դատարան։ Իսկ եթե դատարանն էլ է իրանց կողմից ուզուրպացված, ինչ։ Ինչ անես։ Մեր սահմանադրությունն ասում է հեչ, թուլացի ու հաճույք ստացի, գնա գառան պես ապրի։ Այս երկրները՝ ԱՄՆ, Ֆրանսիա, Գերմանիա, այս երկրներն ասում են, հը, եթե այդպես, ուրեմն ոտի կանգնի, դիմադրի, ինքնապաշտպանության իրավունք ունես։ Իսկ ԱՄՆ սահմանադրությունը կոնկրետ ասում է, առաջի հոդվածը, այսպես, այսպես պիտի լինի, երկրորդ հոդվածը միանգամից տալիս է այս հարցի պատասխանը։ Իսկ ինչ, եթե խախտվեց։ Զենքի իրավունք գրած է ԱՄՆ սահմանադրության իրավունքների բիլի երկրորդ հոդվածը։ Զենքի իրավունք։ Վերջ։ Ինչը ինչ։ Ասում է, իսկ ինչ եթե դատարանն էլ է ուզուրպացված։ Ասում է, ինչը ինչ։ Զենքի իրավունք։ Ես հիմա կոչեր չեմ անում, որովհետև ընդհանրապես ես քաղաքական սիտուացիայում, այսօրվան մեր վերաբերվող քաղաքական սիտուացիայում ընդդիմության առաջատարներն են, որ կոչ անելու, իմ կարծիքով, կոչ անելու բարոյական եւ քաղաքական իրավունք ունեն։ Բայց ես փորձում եմ բացատրել իմ ժողովրդին, որ պետք չի լինի հպատակ, պետք չէ լինել հպատակ, պետք է լինել քաղաքացի։ Իսկ քաղաքացին էդի այն մարդն է, ով ունի իր երկրում քաղաքական իրավունքներ։ Քաղաքական իրավունքներից ընտրելու իրավունքը, թեկնածություն ներկայացնելու իրավունքը, ընտրվելու իրավունքը, կուսակցություններ, երթեր, ցույցեր, քաղաքական խոսք հնչեցնելու, քաղաքական համոզմունք ունենալու եւ տենց մի շարք իրավունքներ, հաշվետվություն պահանջելու իշխանությունից, թափանցիկ կառավարում պահանջելու իրավունքը եւ վերջում ապստամբելու իրավունքը։ Էս քաղաքական իրավունքներն են։ Էս սրանք ունես, քաղաքացի ես, էս սրանք չունես, հպատակ ես։ Սրանց կեսը ունես, կիսով չափ ես քաղաքացի, կիսով չափ էլ հպատակ ես։ Ինչ բարդ բան կա։ Պետք չի արդարանալ, բա մարդը չէ բռնության կոչ չի անում։ Արա ինչ բռնության։ Կարա մարդը ապստամբության իրավունք իրացնի, ինչի մասին է խոսքը։ Իե։ Մի հատ էլ այնց վախցնում են, այնց բան, ինչ արա, զզվեցրիք, ինչ։ Թուրքի դեմը դարել եք կուրկուրիձակ, եկել եք հայի վրա, եք բան անում։ Հաթաթա տալի, այտես դուխով մտնեիր բան, Ղարաբաղ։ Այտես դուխով Շուշի մտնեիր։ Բա այդ ոնց էր ասում է, Ղարաբաղում թուղթ չունենք, թուղթ չունենք ասում է։ Ղարաբաղը միջազգային հանրության կողմից ճանաչված է։ Էդ էլ այդ մարդու սեփականությունն է, թուղթը ցույց չես տվել, չես մտնում։ Թուղթը ցույց չես տվել, չես մտնում արա։ Լավ։ Հիմա անցնենք։ Էս էլ Ալեն Ղևոնդյանին, իհարկե Ալեն Ղևոնդյանին էս հիմքով էս բեսպրեձել է սա իրավական։ Բեսպրեձել է։ Հիմա անցնենք հաջորդը, բռնվեք։ Հələ տեսեք, չեք հավատա աչքներիդ։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Վլադիմիր Պուտինին։ Ուրեմն այս 5 օրը Հայաստանում ընտրություններ են, այս 5 օրը Պուտինը չի շնորհավորում։ Ասում է, բանը, ասում է, когда Մագամեդ, ոնց էր էդի, այն որ գարա, բանը, ոչ սարն է էդու Մուհամեդի մոտ, հիմա սենց է, սա է, Վլադիմիր Պուտինը շնորհավորել է Ռուսաստանի օրվա առթիվ։ Մի հատ դնեմ էսի տեսեք։ Էսի դե նկար է ուղղակի, ի դեպ Նիկոլ Փաշինյանի թերթում է։ Ուղերձ է հղել Վլադիմիր Պուտինին։ Ու երկար բարակ բան է, ձոն հայ-ռուսական դարավոր բարեկամությանը, տենց բաներ է Նիկոլը գրել։ Ինչքան գիտեմ, պատասխան չկա։ Ուզում եմ ասեմ, Պուտինը չշնորհավորեց, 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 Նիկոլն ասեց՝ «Ջանդամ, արի ես իրան շնորհավորեմ»։ Կարող է հալբաթ դրա վրա ասի՝ «Ձեր տոնն է շնորհավոր, ձերն էլ», բայց Պուտինը չի ասում։ Էս էլ սենց։ Ստեղ ինչ ունենք։ Ասա շատ հետաքրքիր բան ունենք ստեղ։ Տոմ Հարությունյանի էջում, ես ինձ թույլ եմ տալիս սրանք սենց լայվի մեջ ցույց տալ, որովհետև բաց достуպով դրած տվյալներ են, ցանկացած մեկը կարա, ցանկացած մեկը կարա տեսնի։ Ուրեմն նայեք ինչ հետաքրքիր բան է։ Բենֆորդի օրենք գոյություն ունի, ինչի մասին է Բենֆորդի օրենքը։ Նախ ստեղ եկեք մի անգամից խոսենք, որ ժողովուրդ, այ բանը, անգրագետ վայրենիներ, երբ որ դուք ընտրակեղծիքներ բան եք անում, վիճակագրությունը ըստ էության ճշգրիտ գիտություն է, դա մաթեմատիկա է, նու, հիմնականում մաթեմատիկա է։ Վիճակագրությունը կարում է տենա, դուք սուտ եք ասում, թե չէ, խաբում եք, թե չէ, այսինքն կան ստատիստիկ անոմալիաներ, որոնք հաշվարկների ժամանակ տարբեր սխեմաների, բանաձևերի մեջ ուրեմն ստուգելով վիճակագրությունից հասկացող մասնագետները կարողանում են նկատել, կա խարդախություն, թե չկա։ Ի դեպ, Նվարդ Վահանեն, իր պատին կարող եք տեսնել, էլի նման դիտարկումներ արել էր։ Այս վերջերս աչքովս ընկավ, Բյուրակն Իշխանյանի պատին նման վերլուծություն կար, բայց այս դեպքում այսպես շատ գրաֆիկորեն наглядный է, այսպես ասած, շատ տեսանելի է։ Ուրեմն ինչի մասին է այս Բենֆորդի օրենքը։ Բենֆորդը ցույց է տալիս, որ թվերը մեր կյանքում որ հանդիպում են, թվերը պատահականության սկզբունքով չեն հանդիպում, այսինքն, եթե վերցնեք բոլոր թվերը, որ կարա ինչ-որ տեղ արձանագրվի, ուրեմն առաջին նիշը, օրինակ 65-ի առաջին նիշը 6-ն է, 24-ի առաջին նիշը 2-ն է, 584-ի առաջին նիշը 5-ն է։ Ուրեմն առաջին նիշը խիստ ստատիստիկ որոշակիությամբ է հանդիպում։ Ամենահաճախ հանդիպող առաջին նիշը պատահական թվերի մեջ դա 1-ն է, հետո ավելի պակաս հաճախականությամբ հանդիպում է 2-ը եւ այսպես մինչեւ 9-ը։ Այսինքն ամենից հաճախ հանդիպում է 1-ը, հետո 2-ը, հետո 3-ը, հետո 4-ը եւ այլ եւ այլն։ Եվ եթե ուզում են ստուգեն ինչ որտեղ մախինացիա, սա բնականորեն այսպես է դասավորվում։ Բնական օրինաչափություն է։ Եվ եթե ուզում են օրինակ տենան ինչ որ հաշվապահական մախինացիաներ արված են թե չէ, այդ հաշվապահական ներկայացված թվերը կամայականության սկզբունքով, կամայական ձևով այսպես բաշխում են, տենան ինչա ստացվում։ Արդյոք այդ թվերում իրոք մեկը ամենաշատն է հանդիպում եւ որոշակի տոկոսով, չգիտեմ, կարծեմ 30 քանի տոկոս դեպքերում մեկ թիվն է առաջին նիշը ելնում։ Հետո, եթե ու էսի ցույց տամ, էսի այդ Բենֆորդի կորն է, նու մոտավորապես այսպիսի կոր է ստացվում, մոտավորապես։ Եթե թվերը այդպես են բաշխվում, նշանակում է այո, դա պատահական բաշխված վիճակ է։ Եթե այսպես չեն բաշխվում, էականորեն շեղվում են այս գրաֆիկից, նշանակում է դե մարդու կողմից արհեստական միջամտություն ա եղել։ Այսպես բացահայտում են շատ տնտեսական մախինացիաներ, շատ, էլի մի խոսքով բազմաթիվ միջամտություններ այսպես բացահայտում են։ Հիմա ես այս մեր ընտրությունների արդյունքներն են գցել էս կորի հետ համեմատել եւ իհարկե ասեմ, որ սա ապացույց չի, սա գործիք է, բայց այս գործիք է, որը միանշանակ չի, որ սուտ է բացահայտում։ Ես ուղղակի ձեզ ցույց եմ տալիս, թե ինչպիսի զուգադիպություն կա, պարոն Հարությունյանի հաշվարկներն է ցուցադրվել։ ԱՄՆ ընտրություններում Բայդենի Թրամփի միջև եւ Հայաստանի ընտրություններում Բենֆորդի օրենքի համատեքստում։ Ուրեմն այստեղ, եթե նայում եք, ցույց տամ այս նկարը, ուրեմն կապույտ գույնով Բայդենի կորն է, Բայդենի թվերն են, Թրամփի թվերը կարմիր թվով եւ Բենֆորդի իդեալականը դեղին։ Այստեղից դեղինը այստեղով սկսում է, այսպես գնում է։ Եթե տեսնում եք, ուրեմն Ամերիկայի ընտրություններում արդյունքում մոտավորապես մոտ է դասավորվել, Բենֆորդի օրենքի մեջ է տեղավորվում այս գրաֆիկները։ Հիմա անցնում ենք մյուս իրականություն, հայկական իրականություն։ Հիմա ցույց եմ տալի իդեալականը, իդեալականը դա այս գույներից ես լավ չեմ մի խոսքով, այս մուգ գույնն է, մանուշակագույն, հա։ Մանուշակագույնն է, այսի իդեալական վիճակն է, տենում եք։ Մանուշակագույնը իդեալականն է։ Հիմա դեղինը, այսենց, դեղինը ուժեղ Հայաստանի գրաֆիկն է։ Կանաչը ՀԴ-ով է, Հայաստան դաշինք, հա, Քոչարյանի։ Կանաչը Քոչարյանի գրաֆիկն է։ Կարմիրը Նիկոլ Փաշինյանի գրաֆիկն է։ Հələ նայեք, ուրեմն եթե սա կորն է, դուք կտեսնեք, որ կանաչը, այսինքն Քոչարյանի գրաֆիկը, ավելի շատ բռնում, ամենաշատն է համընկնում Բենֆորդի օրենքին կամ կորին, Տաշիրենց ուժեղ Հայաստանը իհարկե շեղվում է ավելի քան, բայց այսպես այնուամենայնիվ մտնում է այդ օրինաչափության մեջ եւ մի հատ նայեք քաղաքացիական պայմանագրի գրաֆիկը, լրիվ մի հատ ուրիշ Լրիվ ուրիշ դրություն, լրիվ ուրիշ պատկեր։ Կրկնում եմ, սա միանշանակ չի ապացուցում, որ քաղաքացիական պայմանագիրը ընտրությունները կեղծել է, բայց հետաքրքիր զուգադիպությամբ, ուրեմն Ուժեղ Հայաստանը եւ Հայաստան դաշինքը այնուամենայնիվ համընկնումները բավականին, ի դեպ, ասեմ, որ հեղինակը, ով սա սարքել է, ընդդիմադիր է, ընդդիմադիր է, բևեռին է համակրում կամ բոլորին դեմին, իրա գրառումները կարդացի, ասում է բոլորին դեմի ու բևեռի միջև տարակուսում եմ։ Մի խոսքով, էս էլ Նիկոլ Փաշինյանի վիճակագրական անոմալիան իրանց ձայների, իրանց ընտրությունների արդյունքի։ Կարմիրը իրանք են։ Այս երկուսը իդեալի հետ համենայն դեպս շատ ավելի մոտ են։ Սա էլ էսպես։ Հիմա անցանք էսի մի հատ ուրիշ ֆանտաստիկայի ժանրից է, որ կինո սենց նկարեն, կասես երևի հնարավոր է։ Ուրեմն Հետքն է, պատմում է, որ եւս մի ընտրատեղամասի ձայներ են, ընտրատեղամասի քվեարկություն անվավեր են ճանաչել, 809 մարդ է եղել, պարզվում է 8 համարի քվեաթերթիկը տեղ չի եղել։ Այդ օրը, էդի այսօր են, էսի բան արել։ Ուրեմն այդ օրը ամբողջ օրը քվեարկել են, 8 համարը չկա։ 8 համար չկա, ոչ մեկ դրանից չի նեղվում։ Ցելի օր քվեարկություն ա գնացել։ 3 օր անցել ա, լսի, 4 օր։ Այսօր 5-րդ օրը նոր անվավեր ա ճանաչվել։ Պատկերացնում եք։ Կինո լինի, կասես, երևի տես կոմեդիա է, էլի, սարքած ա, որ գնում են մարդիկ ընտրատեղամաս, մի թեկնածուի անունը բացակայում ա։ Երևի, էլի։ Պրոստը չկա։ Ու մարդիկ խախան, տենց հով իրանց համար ընտրություններն ամբողջ օր արել են։ Ստեղից միանգամից գանք Գագիկ Ծառուկյանենց հետ կապված իրավիճակին, երբ որ երեկ գիշերը սրա հրատապ կարգով ուղիղ եթեր արեցի, սրա մասին խոսեցի, որ երկու ընտրատեղամասերի արդյունքներ չեղյալ են հայտարարել, փաստացի խանգարելով, որպեսզի Գագիկ Ծառուկյանի Բարգավաճ Հայաստանը անցնի պարլամենտ, բայց հարցը դա չի, փաստացի Նիկոլ Փաշինյանին տալով 3/5 մանդատների, ապօրինի ձևով, զոռբայությամբ։ Եվ այսօր բազմաթիվ իրավաբանների եմ լսել, հարցազրույցներ, գրառումներ եւ այլն, որտեղ ասում են հնարավոր չի տենց բան անել, որ եթե դա էականորեն ազդում է ընտրությունների արդյունքի վրա, իսկ սա ազդում է մի կուսակցության, առնվազն երկու կուսակցության ճակատագրի վրա եւ ամբողջ հանրապետության ճակատագրի վրա, որտեղ դու 3/5 ունես թե չունես, դա ճակատագրական է թե քո կուսակցության համար, թե երկրի համար։ Եւ այդ մյուսն էլ, հա, ուզում եմ ասեմ Ծառուկյան դաշինք, մյուսն էլ Բարգավաճ Հայաստան կուսակցության դեպքում դա իրա պարլամենտ անցնել չանցնելու հարցն է։ Այսինքն նման դեպքում երկու սցենար է հնարավոր. չեղարկել եւ վերստին կազմակերպել ընտրություններ հենց այդ տեղամասերում, այդ ժողովրդին խնդրել երկրորդ անգամ գան քվեարկեն, ինչը մեծ կինո կդառնա իհարկե, բայց դա էդ է կարգը։ Եթե չեղարկում ես, ուրեմն պետք է հայտարարես, որ նորից պետք է այդտեղ ընտրություն տեղի ունենա։ Կամ ամբողջ հանրապետությունում պիտի ընտրություն հայտարարես։ Իհարկե Նիկոլին ամեն ձև փորձելու են ոչ մեկն անել, ոչ մյուսը, փորձելու են առևտուր անել Ռուսաստանի հետ այս հարցում։ Դրա համար տենց մեծ-մեծ էր էլի խոսում Ծառուկյանի հասցեին, որովհետև երևի թե ինքը Պուտինի հետ էս առևտուրը կանի։ Կտեսնենք այդ առևտուրը ինչ արդյունք կտա, բայց սա ձրի չի լինելու, սա գալու է մեր քթերից, հարգելիներս։ Նման դեպքերում Նիկոլ Փաշինյանի կերած բողկերը արտաթորվում են մեր քթերից։ Ներողություն այսպիսի նկարագրության համար։ Հա, այդ էլ տենց։ Հիմա մի հատ էլ էսի ասեմ։ Հա, բա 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 բա։ Էսի մեր իրավապահների պաշտոնական հաղորդագրությունն է։ Ես միանգամից որտեղից որ կարդացել եմ, այդտեղից կարդամ ձեզ։ Հələ լսեք։ Լսեք, որտեղ ստեղ հետաքրքիր պահ կա, էլի։ Կան օպերատիվ տվյալներ, որով ֆիքսվել են, որ ընտրական պրոցեսների նախորդող ժամանակահատվածում ԵԱՏՄ տարածքից Հայաստանի Հանրապետություն կանխիկ միջոցների մուտք է եղել շուրջ 30 միլիոն դոլար, որը իրավապահ մարմինները դիտել են կասկածելի եւ այս պահին այս գումարների ծագումնաբանությունը ստուգելու ուղղությամբ ակտիվ օպերատիվ հետախուզական գործողություններ են անում։ Ուշադիր։ Արևմուտքից չեն եկել միլիոնավոր, 30 միլիոն դոլար չի եկել։ Էն որ ասում եք ԵԱՏՄ-ի տարածքից եկել է, հասկացանք։ ԱՄՆ-ից չի եկել, Եվրոպայից չի եկել, թե ընդ թղթերով ամեն ինչ կարգին է։ Ճիշտը մնում է ճիշտ, մենք ճշտի կողմից ենք։ Մենք ճշտի կողմից ենք, ով որ ճշտին մոտիկ է կանգնած կամ հենց ճշտի մեջտեղն է կանգնած, մենք նրա կողմից ենք։ Եկեք տոշնի ասենք, չի եկել էնդից։ Տարիներով լցել է, լցել, լցել է, լցել, լցել։ Լիքը տենց պարապ խոսացող կա առավոտ։ Դրանք իրանց տները ինչով են պահում։ Դրանք իրանց տներն ինչով են պահում։ Հա՞։ Բայց էսի ռուսը, Պուտինը, ոչ ոք չի համարձակվում այստեղ ասել, որ Պուտինը։ Կա վարկած, որ մեկ կենտրոնից փողերը բաշխվել են, իսկ ընտրակաշառքը բաժանելու սխեմաները մշակվել։ Կարող է վարկած կա, որ մի կենտրոնից փողեր է բաժանվում ՔՊԻ պրոպագանդիստներին։ Կարող է տենց վարկած էլ կա։ Մի կենտրոնից արդեն, ասենք, բան է բաժանվում։ Էն ինչ է կոչվում։ Պարգևավճար։ Մի հատ տարվա գլխից է բաժանվում, մի հատ տարվա վերջից է բաժանվում, մի հատ տարվա կեսից է բաժանվում։ Մի հատ դեպուտատներին, մի հատ մարզպետներին, մի հատ գյուղապետերին, ավագանիներին, իրանց իհարկե։ Մի հատ, չգիտեմ, ոստիկաններին, մի հատ ԱԱՑ-ին։ Կա վարկած, իսկ այդպես վարկած չկա, որ մեկ կենտրոնից փողերը բաշխվել են, իսկ ընտրակաշառք բաժանելու սխեմաները մշակվել։ Ի ձեր կողմից ընտրակաշառք բաժանվելու սխեմաները չեն մշակվել։ Հələ եկեք շարունակենք կարդալ։ Եթե կոնկրետ նշած չլինի մի երկու բառ, որով դու տեսնում ես, որ խոսք ա գնում պրոռուսական ուժերի մասին, քեզ կթվա, թե էսի Նիկոլենք իրանց մասին են գրել։ Բացի դասական ընտրակաշառք բաժանելու մեխանիզմից, այս ընտրություններին ընտրակաշառքի նոր մեխանիզմներ են գործարկվել։ Հələ լսենք ինչ նոր մեխանիզմներ։ Քաղաքացուն ձևական գրանցում են մի կազմակերպությունում, օրինակ, Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովում, կամ օգնական, կամ քաղաքարտուղարուհի, կամ պադավատ, լիքը հաղորդումներ եղել են։ Ուրեմն լսի։ Քաղաքացուն ձևական գրանցում են կազմակերպությունում եւ քաղաքացին ստանում է աշխատավարձ, ոնց որ իրանց մասին էլի, չէ, իրանց բարեկամների։ Որևէ աշխատանք, ասում է, այդ աշխատավարձ ստանում է, բայց որևէ աշխատանք փաստացի չի կատարում այդ կազմակերպությունում։ Ոնց որ Նիկոլականները ազգային ժողովում որևէ աշխատանք չեն կատարում փաստացի։ Նույնիսկ կառավարությունում, մինիստրություններում, նույնիսկ ընդ որևէ աշխատանք փաստացի չեն կատարում, բայց ձևական գրանցվել են եւ ստանում են աշխատավարձ։ Էս տոկ-տոշտ իրանց մասին են գրել, էլ լսի։ Իսկ գրանցվելու նպատակը հանդիսանում է այն, որ տվյալ քաղաքացին իր ընտանիքի անդամների հետ միասին, հələ լսեք, պետք է մասնակցի ընտրություններին եւ քվեարկի էսինչ, էսինչ, էսինչ կուսակցությունների օգտին։ Է Նիկոլենք բա ինչ են անում։ Նիկոլենք ինչ են անում։ Էն զխտկվեն փարթիի ժամանակ ովքեր էին գնացել Ամիրյանով, էթում գալի, էթում գալի։ Իրանք, իրանց ընտանիքների անդամները։ Հիմնականում էդ էր։ Ավելին, բաներ կար, տվյալներ կար, որ միամիտ ով էր, Գեորգ Պապոյանն էր, ով էր միամիտ բանը, իրանց չաթի մեջ հրավիրել էր լրագրողի, հետո հասկացել էին, արագ բան էին արել, բայց լրագրողը հասցրել էր, սկրին անել էլ չաթից որոշակի տվյալներ, այդ թվում Նիկոլ Փաշինյանի խոսքը, որ ձեր ժողովուրդ ջան, ակնկալում եմ, որ ձերոնց բան, ժողովրդին, ձերոնց նαφարին բանին խաբար կանեք, որ այսինչ հանրահավաքին գան։ Էդի էս ընտրությունների կոնտեքստում չէր, բանը առաջվա։ Տեղական ինքնակառավարման մարմիններ, Գյումրի ընտրություններ էր այ մարդ, Մեղրիից, Նոյեմբերյանից, Արարատից, Վեդից, որտից ասես հավաքում տանում էիք։ Դուք Գյումրիում այդքան համակիր չունեիք, որ մի հատ հանրահավաք անեիք Գյումրու տեղական ինքնակառավարման ընտրությունների համար, որ ընկել եք բանը Հայաստանի մարզերից, սահմանամերձ գյուղերից ժողովուրդ էիք տանում, որ բան անեք, հանրահավաք անեք։ Հենց այս կետը դրա մասին է։ Ուրեմն, իսկ գրանցելու նախապայմանը հանդիսանում է այն, կրկնում եմ, որ տվյալ քաղաքացին իր ընտանիքի անդամների հետ միասին պետք է մասնակցի ընտրություններին ու քվեարկի այսինչ ուժի հասցեին, ՔՊԻ օգտին, հա։ Խախտումներ են գրանցվել, լսեք, էլ իրանց մասին են գրել։ Խախտումներ են գրանցվել նաև բարեգործության արգելքի օրենսդրական պայմաններում։ Այս ժամանակահատվածում կուսակցություններին արգելվում է զբաղվել բարեգործությամբ։ Բայց իրանք, լավ ես ասեմ, սխեմաներում հիմնականում գրանցում են կուսակցության հետ կապ չունեցող անձինք, որոնք իրենց կուսակցության օգտին քվեարկելու համար կատարում են բարեգործություններ։ Էսի բանն է, այդ բարեգործություն արի Նիկոլի համերգը ֆինանսավորեցին բանկերը։ Ավելին, բարեգործություն արեցին, թոշակներ բարձրացրեցին ընտրություններից 2 ամիս առաջ։ Եվ ինչպես մի քաղաքական գործիչ էր նկատել, ասում է, ամեն գնալուց ասում էր, գոհ եք, որ թոշակները բարձրացրել են, գոհ եք, այսինքն դա մաքուր ընտրակաշառք է, էլի 2 ամիս առաջ բարձրացնում ես, հետո գնում ասում ես, գոհ եք, գոհ եք, որ բարձրացրել ենք։ Հա, գոհ են, շատ գոհ են։ Բախի գոհ չեն։ Այդ որ մեկին ես ընտրակաշառք տվել, դժգոհ է մնացել։ Հայաստանը իր պատմության մեջ տենց բան գիտի, որ մեկին ընտրակաշառք են տվել, վերցել է, ասել է, փու, արա, խի վերցի։ Խի վերցի, արի կեսը հետ տամ։ Տենց բան գիտեք։ Գոհ են։ Իհարկե գոհ են։ Առողջության ապահովագրությունը, բանը, Սամվել Կարապետյանի ձայնագրությունների մեջ հա, ցույց են տալի, յանի բռնել ենք։ Ասում է հիվանդանոցի փողերը պրծել է, հիվանդանոցի փող ա պետք էլի։ Ասում է արխային մի բան կանենք, կկազմակերպենք, բան մի բան կանենք։ Բռնել են որպես ընտրակաշառք։ Իրանք սաղ երկիրը դրին 5 ամիս առաջ ընտրություններից ապահովագրության տակ, իբր թե տեսեք մենք ինչքան լավն ենք։ Իսկ խիստ շուտ չէին անում, որտեղ փող չունեն, հեսա կլնի կտենաք։ Հեսա տարին կգնա կտենաք այդ ապահովագրությունը ինչի ա վերածվում, հեսա կտենաք։ Հա։ 5 ամիս առաջ դրել էին, իրանց կարելի էր, բայց նրանց չի կարելի, նրանք կաշառք են տալի։ Կան նաև դեպքեր, երբ արտերկրում են քաղաքացիները գումար, կան նաև դեպքեր։ Ժողովուրդ, ընդհանուր առմամբ, փիշ չափազանցված է դրսից եկածները։ Ես ինքս դրսում հարազատներ ունեմ։ Եւ Ռուսաստանում, եւ ոչ միայն Ռուսաստանում։ Ես ինքս դրսում հարազատներ ունեմ։ Ոչ ոք չի եկել իմ հարազատներից, ոչ ոք։ Ոչ ոքին էլ չեն մոտեցել։ Ես դրսում հարազատներ ունեմ, այդ թվում երևացող մարդիկ, որոնք եթե տենց հարց լիներ, կես բերան կամ իմ հետ կկապվեին, կամ իմ հարազատների։ Համոզված եմ, իմ հեռախոսը եւ ոչ միայն հեռախոսը, full կոնտրոլի տակ է։ Կես տող կարաք գտնեք մի բան, որ իմ հետ կապվել են ու ինչ որ բան են առաջարկել կամ ինչ որ բան են փորձել կազմակերպել։ Կամ կարաք գտնեք այնտեղ, որտեղ իմ հարազատներն են, որ իրանց կես մարդ մոտեցե կամ ինչ որ առաջարկ արել։ Քարոզչական նարրատիվա, որ առաջ են տալի, որ այս բեսպրիդելը իրանց արդարացնեն, որովհետև միամիտ ժողովուրդը սենց բաների վրա կուտ է հեշտ ա ուտում։ Ընդամենը այսքան բան։ Էն ովքեր էլ որ միամիտ չեն, հեսա կտենաք, ձեզ էլ ա ցավալու, ձեր համատ էլ ա ցավոտ ելնելու, բոլորիս համար ա ցավոտ ելնելու, մեկը չի պլստալու արանքից, այն փորձանքը, որ սա բերում է մեր գլխին։ Շարունակենք, լավ, ինչ շարունակենք։ Գրում է, օպերատիվ աշխատանքները շարունակվում են։ Եվ մի բան էլ Էդգար Ղազարյանն էր ասում։ Այ ընկեր, Էդգար Ղազարյանը սենց օրինակ ա բերում։ Ասում է, ինձ բան են արել, ծեծել են, որի կամերայի վրա երևում է, տեսախցիկ կա տարածքում, որը նկարահանել է։ Հիմա Էդգար Ղազարյանը դիմել է ոստիկանություն, ասել է, ինձ ծեծել են, ախպեր, կամերային էլ քթել եմ, ասում է, այդ կամերայի վրա նկարած է, դեմքերը երևում է։ Կարող է հրապարակենք այդ տեսանյութը, մարդիկ գան, նայեն, տենան, ճանաչեն, բացահայտենք հանցագործությունը։ Ասում են, ասում են, չէ, դա նախաքննական գաղտնիք է։ Հիմա այդ ձայնագրությունները մոնտաժած որ ներկայացնում եք, նախաքննական գաղտնիք չի, թե քարոզչական ակցիա եք անում։ Դատախազություն, քննչական, չգիտեմ ինչական, մնչական, սաղ Սաղ մտցրած է քարոզչության տակ, նախընտրական քարոզի տակ կոնտենտ գեներացնելու վրա է աշխատում։ Սաղ բանակը իր պարադներով, բանակի ժամկետների կրճատելը իր չգիտեմ ինչերով, սաղ նախընտրական քարոզչության տակ է։ Ի դեպ, ժամկետների համար ասեմ, մեր բանակի ծրագիրը հազարապատիկ ավելի լավն է, քան թե սրանք կարան երևակայեն, բայց դա ուրիշ պատմություն, ժողովուրդ ջան, դրա մասին առանձին կխոսանք մի օր։ Ու տենց։ Եվ վերջում խորհուրդ եմ տալիս, մի րոպե, հենց նոր հրապարակում ԲՀԿ քվեներ ավելացավ 100։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերահաշվել է 637 տեղամասի արդյունքները։ Արդյունքում ԲՀԿ քվեները ավելացրել են 147 ձայնով, այսինքն դարձրել են այսքան, իսկ անվավեր քվեաթերթիկների պակաս քանակը պակասել է 859-ով։ Ուրեմն ամեն տարի վերջին ընտրությունները էլի 4-ից 5 հազար անվավեր քվեաթերթիկ ա եղել։ Այս անգամ 17 հազար անվավեր քվեաթերթիկ ա եղել։ 3 անգամից ավել աճել ա, 3, 4, 3, 4 անգամ, ու 4 անգամ աճել ա անվավեր քվեաթերթիկների քանակը։ Ընտրական գործընթացի փոփոխություն, տեխնիկական փոփոխություն տեղի չի ունեցել, նույն ընտրություններն են, նույն կազմակերպման ձևն է։ Ինչի՞ ժողովուրդ։ Ես իմ աչքերով որ տեսել եմ, այդ օնլայն որ հետևում էի այդ գիշերը, միտեղ կար են վերջում են անկյունի վրա բաց հատվածում, որ նակլեյկա են կպցնում, ակցիզը։ Հեսա մյուս տարի, մյուս ցիկլին էդ էլ ա բան լինելու, ասա։ Այդ ակցիզն էլ ա փողով լինելու։ Պիտի փող տաս, որ էդաս ընտրության։ Բանը, մի խոսքով, պիտի փող տաս էդաս ընտրության, բայց թոշակառուներին ձրի ա լինելու։ Արդյունքում Նիկոլ էլի վերընտրվելու է։ Բանը, նայ։ Ուրեմն սխալ էր կպցրել այդ ակցիզը, այդ նակլեյկեն։ Անենց էր կպցրել, որ մի մասը ծրարին էր կպել, մի մասը թղթին։ Ու այդ համատարած այդ ընտրատեղամասում, այդ էս կպցրածները բոլորը 1, 2, 10 բան էին անում, ասում էին անվավեր։ Գոնե կեսից հասկանային, որ այդ իրանց սխալն է, էլի, որովհետև երևում է, որ դա սա օրինաչափություն է։ Մի անգամ կասկածելի, երկու անգամ օրինաչափություն է, բայց ձեր տեղամասումը տենց է։ Մի խոսքով, հենա, մի կարծում եմ դրանք էլ ժամանակը կգա կվերականգնվեն, 850 քվեաթերթիկ, որ անվավեր էր ճանաչվում, ճանաչվել է վավեր։ Իսկ դա քիչ ձայն չի, ժողովուրդ ջան։ Մեր հայրենակիցները, դա մերոնք կարոչի, լավն են, վատն են, խելոք են, հիմար են, 60% մասնակցություն ցույց տվեցին ըստ ցուցակների։ Իսկ եթե հաշվի առնենք, որ մի կես միլիոն մարդ կամ մի 400 հազար մարդ երկրում չէր, 70-ից 75% մասնակցություն ա եղել։ Ձեր ցավը տանեմ։ Այսինքն ԲՀԿ-ն հավաքում ա 4.00, հաղթահարում ա անցողիկ շեմը։ Էս պահի դրությամբ 2 րոպե առաջ այս ինֆորմացիան հրապարակվել, ԲՀԿ-ն ըստ այս տվյալների, ըստ թվերի, եթե Նիկոլենք թազա հարամելու բան չգտնեն, չնայած Պուտինը ընդ մրթնած նստած ասենց։ Չեք մարսելու, արա տես բան չեն անում, այ խևեր։ Ոգևորում սատից լոճո-լոճո խոսում եք, բան եք անում։ Օրը գալու է գործանելու, վախտնալու, մեկը չի կայնելու արա։ Արդյունքում գյուղացին ա տուժելու, ապրանքն ա փչանալու, գներն են թանկանալու, արդյունքում մենք ենք տուժելու, արա ինչ եք բզբզում հավայի։ Իսկ եթե մեկդ կա, որ տես պետական ա, մետա բան ա, եկեք հրավիրում եմ ուղիղ եթերի, եկեք զրուցենք, տենամ ինչ պետություն եք դուք տենում, ընդհանրապես գիտեք պետությունը որն ա։ Չեմ ուզում ասեմ, բայց Արա Ներսիսյանը, իմ ֆեյսբուքյան ընկեր, շատ ինտելեկտուալ ու համոզմունքներով մարդ ա։ Հա, բայց տենում ես, էլի ծերությունը իրան անում ա։ Ինադանգ է, իննադանգ է, այնքան որ, ասենք, այն ոնց էր Սամվել Բաբայանի դեպքում, ասեցի, չէ, ասել եմ, չէ, Ղարաբաղը թուրքին կտան, Բաբայանին չեն տա։ Հիմա սրանցն ա։ Հայաստանը թուրքին կտան, կոչնչացնեն, բայց Ծառուկյանը, Քոչարյանը, բանը չլինի։ Արա մի հատ տեսեք որտեղ ենք եկե հասել, այ ընկեր։ Կարապետյանը չլինի։ Հələ տեսեք ուր ենք հասել, ջոկում եք ուր ենք հասել։ Չէ, ասում ա, թուրքին կտամ։ Թող վարի էթա, բայց պտի այդ ռուսաստրուկները չլինեն։ Արա խելքի եկեք, արա ինչ ռուսաստրուկ։ Լավ տղեն լավ տղա է, դուխովը դուխով է, ինքնուրույնը ինքնորոշվածը, ինքնիշխանը, սուվերենը սուվերեն է, ռաբը ռաբ է, ճորտը ճորտ է, համբալն էլ համբալ է։ Ինչ եք ընկեր սկում ենք ով։ Երկրի տերերին բերեք, դրեք ուժեղ տղեկ, ինքնիշխան մարդիկ, սիստեմը փոխեք, առաջնային մանդատներով ամբողջ ընտրությունները կազմակերպեք հիմնական պոստերի։ Տեսեք, սաղ երկրում ոնց են առաջ գալիս բանը, ինքնիշխանները։ Ուզում եք առաջնային մանդատով ընտրություններով գյուղապետ, քաղաքապետ, մարզպետ, չգիտեմ, առաջին ատյանի դատարան, ընտրությունով դրեք, ընկեր։ Ու կտենաք երկրում ինչքան են ինքնիշխան մարդիկ դուրս գալի ու երկիրը ոչ մեկի ճորտն էլ չի լինի։ Բայց եթե երկրում պետական կառավարումը նշանակովի է վերևից ներքև, արդյունքում սելեկցիա են ելնում, ինչքան իրան հարգող մարդ կա, չի մտնում այդ հիերարխիկ բուրգի մեջ, ինչքան ժոպալես կա, ինչքան տենց շողոքորդ կա, գնում են շեֆի բան, տակ հպատակություն անելու։ Ու ինչքան լավ հպատակ են, այնքան կարիերնի ռոստ են ունենում, այնքան պաշտոնի բարձրացում ա լինում։ Էս ա սիստեմը, փոխի սիստեմը։ Սենց են անկախանում։ Եթե դու իրոք ուզում ես անկախանաս, սիստեմը պիտի փոխես։ Նշանակովի պաշտոնյաների համակարգը պիտի փոխես ընտրովի պաշտոնյաների համակարգով։ Այտենց են երկրները արե որ կրել են։ Լավ, էդ էլ ուրիշ խոսակցություն։ Եվ վերջում խորհուրդ եմ տալիս նայեք այս Civilnet-ով այս հարցազրույցը։ Դավիթ Դավթյան, ինչքան ժամանակ, 6 ժամ, 6-7 ժամ առաջ է էսի, հա, 7 ժամ առաջ է եղել էսի։ Շուկաներ վերջին պահին չեն գտնում, 30 տարի կառչած ենք եղել ՌԴ-ից։ Ստեղ հակառուսական չի էս խոսքը իրականում, վերնագիրը մի քիչ տենց տպավորություն ա թողում, շատ հեշտ մի շնչով նայվում ա, նույնիսկ տենց տպավորություն ա ալնում, ինձ մոտ գոնե տենց տպավորություն էր, որ հաղորդումը ժամանակից շուտ ավարտվեց, 28 րոպեանոց հաղորդում ա, ինձ մոտ տպավորություն էր, որ ժամանակից շուտ ավարտվեց։ Պիտի նկարը ցույց տամ, սենց չի լինի, սպասի աչքս։ Կառավարության այս որոշումները, նախորդ օրը կառավարությունը որոշում կայացրեց 4 միլիարդ դրամ։ Նայեք, այս է։ Թեժ բանավեճ, հետընտրական Հայաստան։ Վերևում թեկնածուները, ներքևում Միսկարյանի, դե գիտեք, Միսկարյանը ինձ համար շատ մտերիմ հարազատ մարդ է։ Էս մարդիկ հայկական քաղաքական իրականության հետ ինչ կապ ունեն, ամոթ չլինի հարցնել։ Լուրջ-լուրջ դեմքերով խոսելու են հետընտրական զարգացումներից։ Էս մարդիկ ինչ կապ ունեն, Միսկարյանից բացի պրինցիպի։ Էն մեկի դեմքը լավա չի երևում։ Այս սկսավ։ Հեսա կգան կհավաքվենք, ասենք խոսան բան, բայց ցավը քաշելու է ՀՀ քաղաքացին։ Ֆիզիկապես, իրա ծախսերով, իրա հոգսերով, իրա եկամուտների կրճատումով, հեսա կլինի կտենաք էլի, կլինի կտենաք։ Բայց եթե զադնի դրեց Նիկոլը ու չեղավ, հետո չգաք ասեք, բա դու ասում էիր սենց ալնելու, էդ էլ կա տարբերակ կա էլի։ Մեկ էլ տեսար ողջամտություն ինչ որ հրաշքով փայլատակեց ուղեղով։ Բայց էդի հարցի ուրիշ կողմնա քիչ հավանական է, որտեղ եվրոպաներին բան ա խոստվել։ Հա, էս էլ նայեք, ու ստեղ ինչ ա ասում, ստեղ շատ մի հատ Դավիթը մի հոյակապ միտք ա ասում, որով ուզում եմ ամփոփեմ այսօրվա մեր։ Հա, չէ, հարցեր կա, պիտի պատասխանեմ։ Բայց նու եթերս այսքանով, ասելիքս այսքանով էր։ Մի հոյակապ միտք ա ասում, որը հետևյալն է։ Ասում ա, որպեսզի գյուղատնտեսությունը մեծ լինի, լավ լինի, ասում ա, շուկաները պիտի նախապես վերցնեինք եւ այլն։ Նու, էդի կլսեք, կասի, ընդ կլսեք։ Ասում ա, որպեսզի կարողանանք մեծ շուկա մտնենք, պիտի ունենանք ահռել վագոններով ապրանք։ Ոչ թե մի Ժիգուլու բագաժնիկ, ոչ թե մի ֆուր, վագոններով ապրանք պիտի ունենանք, որ կարողանանք ապահովենք, համաձայնության գանք, գործարք կնքենք արևմտյան լուրջ շուկայի լուրջ խաղացողների հետ։ Ասում է, հենց նենց մի թեթև ապրանքի համար այդ հարցը չի լուծվի։ Ասում է, իսկ դրա համար պետք էր, որ ընդհանրապես հողերը մեր մոտ կտրտված են սեփականաշնորհումը արդարության սկզբունքով, այս երկիրը մինչև հիմա բոլշևիկ է, մինչև հիմի բոլշևիկ երկիր է։ Էն գլխից էլ սեփականաշնորհում էին անում, բայց բոլշևիկ էին, էլի, բոլորին սենց կտոր, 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 ոչ մեկ այդ հողի վրա ոչ մի բան չի կարող անի։ Սենց կտոր, կտոր բաժանած է։ Հիմա ասում այդ հողերը պիտի միավորվեն։ Պետական միջամտությամբ այդ կտոր-կտոր հողերը պիտի միավորվեն, դառնան ամբողջական, որ մեծ ներդրողը մեծ փող դնի, ով կարա փող ճարի, բերի մեծ փող դնի, մեծ արդյունք ստանա ու նոր մեծ շուկաներ գրավի։ Հիմա էս կետի վրա էի ուզում ավարտեի միտքս։ Նիկոլը հելե ասում է. Ծառուկյանի տունը բլրի վրա վերցելու եմ, տամ ժողովրդին, տամ ծերերին։ Ժողովուրդ, հարուստներից պետք չի իրանց ունեցածը խլել, բաժանել աղքատներին։ Աղքատներից պետք է իրանց հողերը հավաքել, մի հոգի փող ներդնող ճարել։ Ասենք ամեն մեկը ունի մի 5000 մետր հող, հավաքում ես, սարքում ես 50 հեկտար, տալիս ես մեկին։ Ոնց ես հավաքում, էդի դու գիտես, պետություն։ Ես ամենևին ոչ մի դեպքում չեմ ընդունում սեփականության իրավունքի ոտնահարումը։ Այսինքն, էդի անձեռնմխելի իրավունք է սեփականության իրավունքը, բայց տարբերակ ես գտնում աղքատներից իրանց չմշակած հողերը վերցես, հարուստներին տաս, որ հարուստները այդ հողերից պրոդուկտ ստանան, երկիրը ծաղկի։ Ոչ թե հարուստների տները վերցես, բաժանես աղքատներին, ինչ հա թե պոպուլիզմ անես, քեզ իշխանություն տան, էլի գաք միլիարդավոր դոլարների վրա նստեք ու սկսեք բաներով ասա, տենդեր մենդերներով ձեր հարցերը լուծել։ Վերջին ասելիքս սա էր։ Ժողովուրդ, երկու տարբերակ ունենք։ Կամ խելքներս գլուխս ենք հավաքում։ Իրոք այդ ցիրուցան եղած հողերը հավաքում տալիս ենք այն մարդկանց, հարգելով տերերի սեփականության իրավունքը։ Նրանք կամ դառնում են բաժնետեր, կամ փայատեր, կամ չգիտեմ, ծախում են, կամ վարձով են տալի, 100 հատ ձև կա։ Հարգելով մարդկանց սեփականության իրավունքը։ Այդ հողերը պետք է հավաքել տալ մեծ ներդրողներին, միջին ներդրողներին, вообще գործ անողներին։ Ոչ թե պետք է գործ անողներից, այդ թվում կրիմինալ գործերի մեջ թաթախված, ունեցվածքը խլես, ասես բան եմ անում։ Տամ աղքատներին, թող ինձի լավ աչքով նայեն։ Աղքատներին պետք է անեն ցանես, որ հարստանան, ոչ թե քեզի լավ աչքով նայեն։ Նորմալ երկիրը ամեն ինչ անում է, որ իր երկրում աղքատը հարստանա, դառնա միջին խավ։ Ոչ թե աղքատը լավ աչքով նայի իշխանություններին։ Վիզը միշտ ծուռ լինի, որ միշտ շնորհակալ լինի իրան լավություն անողներին։ Դու պիտի նենց անես, որ աղքատը էլ չլինի աղքատ ու ինքը խալխուն կարողանա լավություն անի։ Էս ա ծրագիրը։ Իսկ հարուստներին հնձելով, հələ ոչ մի երկիր, հարուստների դեմ պայքարելով, ոչ մի երկիր աղքատությունը չի հաղթահարել։ Աղքատությունը հաղթահարում են աղքատության դեմ պայքարելով, ոչ թե հարուստների եւ նրանց հարստության դեմ պայքարելով։ Հիմա կնայեմ, աղքատները համաձայնվելու վարիանտ չունեն, չհամաձայնվելու վարիանտ չունեն։ Նելի ջան, օրինակ ինչ է, աղքատի հարց չի ստեղ։ Մարդը հող ունի, հարուստը աղքատը կապ չունի։ Հող ունի, չի մշակում։ Կամ չգիտեմ, արդյունավետ չի մշակում։ Վարձով է տալի։ Պետությունը ասում է, պարտավոր ես վարձով տաս, չես կարա պահես, հողը պիտի մշակվի։ Կամ չմշակված հողի վրա տուգանք է դնում։ Եթե հողը բերի տարածք է, ոռոգում ունի, այսինքն պայմաններ կան էլի մշակելու, ու չի մշակվում, տուգանք է դնում։ Մի կողմից էլ առաջարկում է վարձով տալ։ Այսինքն այս կողմից տուգանում է, այս կողմից խրախուսում է։ Բնականաբար նորմալ մարդը արագ կգնա կասի, հա էլի, ես էլ եմ ուզում այդ մեծ ձեռնարկի մաս լինեմ։ Գտնում են մի ներդրող, որ ընդհանրապես մի 50 հեկտարի վրա, 80 հեկտարի վրա, այդքան խելացի անասնագոմ, խելացի անասնագոմ լսել եք, չէ՞։ Այդ ամեն խելացի անասնագոմին 50, 100, 200 հեկտար հող է պետք, որ իր կերային բազան ըտից ստանա։ Այդ խելացի անասնագոմերը, որ սուբսիդավորում են, այդ ժողովուրդը, հա, կովը բերեց, պահեց, ցեղական էլ բերեց, իսկ ցեղական նշանակում է արոտ չի եթալու, թեև կան ցեղականներ, որոնք արոտ են գնում, բայց հիմնականում այն ինչ որ իրանք բերելու են, արոտ չի եթալ, բա որ արոտ չի եթալ, դրա կերը որտեղից։ Նշանակում է այդ մարդը տասնյակ եւ հարյուրավոր հեկտարներով էլ պիտի հող ունենա, որ իր կերը ստանա այդ հողից։ Էսի ես գործից այդքան էլ չեմ հասկանում, ընդհանուր գծերով բան եմ ներկայացնում։ Այդ ձև միշտ հնար կա։ Սկզբից Երևանի հողերը տվեք։ Ո՞ւմ տանք Երևանի հողերը։ Լավ, հիմա մի հատ տեսնեմ, հարցերին պատասխանեմ, շուշուտ, շուշուտ, ժամից ավել ա, չէ, արդեն ժամ եղավ։ Ասում ա գժվար, ինձ ասում գժվար։ Բա կարող է եւ գժվար, ինչ, ինչ չի լինի։ Մեկ-մեկ հիվանդները, որ անշնորհքություն են անում, հարազատն ասում ա, կներեք էլ ինքը մի քիչ գլխի հետ պրոբլեմ։ Իրականից անշնորհքության մասին եմ խոսում։ Իրակ անշնորհքության, այն բժշկական դիագնոզների մասին չեմ խոսում, դա չի։ Բայց որ տենց ասում ա, կներեք էլ ինքը մի քիչ բնավորության բան, մի քիչ գլխի հետ պրոբլեմ ունի։ Ասում եմ, բա ես ինչքան պրոբլեմ ունեմ գլխի հետ։ Եթե ձեզ թվում է, հիվանդներին եմ, եթե ձեզ թվում է, դուք ինչ որ բան ձեզ թույլ կտաք ու կպատճառականեք, որ դուք գլխի հետ պրոբլեմ, ես էլ ունեմ պրոբլեմ։ Եթե ձեզ թվում է, ես պիտի յոլա տանեմ ձեզ, ապա իմացեք, մի յոլա տանելու բան էլ ես պիտի լինեմ։ Ձև չունեք։ Հիմա գժվար, հա, ախպեր, գժվա։ Գժվա։ Մանավանդ հիմիկվա պատկերացումներով պետք է ամեն տեսակ պակասավոր մարդու հանրության մեջ ընդունել, սիրել, փայփայել, չի կարելի քննադատել, չի կարելի պիտակավորել, գիտեք, չէ՞ դրանք։ Ահա, մի հոգի էլ այտենց ես եմ։ Եկած է, պատկերացրեք, ես եմ։ Հենց որ յոլա տարեք։ Չեմ տեսնում, ժողովուրդ, չեմ կարող հարցերը կարդամ։ Սենց նայեմ։ Հիմնականում լայքեր են։ Ընտրակաշառքի մասին։ Ժողովուրդ, մի այս հարցը կարճ ասեմ, այո, ընտրակաշառքներ եղել է։ Ես, եթե բերեն երթվան, բան անեն, ասեն ընտրակաշառք չի եղել, ես համոզված եմ, որ ընտրակաշառք եղել է։ Ես դրանում համոզված եմ։ Բայց ես ասում եմ, դա, այսինքն կոնկրետ ընդդիմադիր ուժերի կողմից։ Բայց ես համոզված եմ նաև, որ այդ ընտրակաշառքը մի չնչին տոկոսն է այն պետական մասշտաբի ընտրակաշառքի, որը թոշակների բարձրացման տեսքով պետական միջոցների հաշվին արեց գործող իշխանությունը։ Էսի հիշեք ու չմոռանաք։ Չմոռանաք։ Ես այդ երկու երևույթը կարում եմ նկատել, համեմատել, ընդհանրություններ գտնել, տարբերությունները զանազանել։ Հատկապես մասշտաբի տարբերությունները։ Իսկ այն մնացածը ընտրակաշառքով են ընտրել բանման, սուտ են ասում։ Սուտ են ասում։ Եթե տենց է, համատարած գաղտնալսման տակ են եղել։ Թող բերեն ցույց տան, թե քանի հոգու են բռնել ընտրակաշառքի վրա։ Թիվը թող ասեն։ 5 հոգի ա, 5000 հոգի ա, 15000 հոգի ա, թող բերեն ասեն։ Եթե ցույց չտվեցին, որ դա էականորեն ազդել է ձայների վրա, ուրեմն աշխարհի ամենավերջին հայհոյանքը իրանց հասնում է։ Հիմա մի հատ տոպ տոշնի հարց եմ տալի։ Ալեն Սիմոնյանը իր պղծված բերանով հելավ ասեց բանա։ Նարեկ Կարապետյանը էսենց է, իրավաբանները գործ հարուցեցին, որ Նարեկ Կարապետյանը Ռուսաստանի քաղաքացի է։ Թուղթ ենք թե ինչ որտեղ։ Ինչ եղավ այդ գործը, ապե։ Ինչ եղավ։ Բա Նարեկ Կարապետյանը ոչ մասնակցեց ընտրություններին։ Բա շպիոներ, քաղաքացիներ ուրիշ երկրի, ինչ եղավ։ Այդ օրերին բոլոր լրատվականները այդ մուտիտը տարածեցին, վարկաբեկեցին, Նիկոլի ռեյտինգը բարձրացրեցին, իրանց մրցակցի ռեյտինգը գցեցին, հիմա էլ ոչ պատասխան կտան։ Դա նախընտրական շրջանում շատ փիս բան է, շատ լուրջ բան է դա։ Նախընտրական շրջանում նման ստեր տարածելը, բայց արեցին։ Այսինքն իրանք չէին մտածում, որ այն թղթի կտորը, որտեղ մի տեղ գրած է, մանավանդ այս դարում, այ մարդ, ինչ թուղթ ուզես չնկարես։ Ինչ թուղթ ուզես։ Հազար ներողություն, թու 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 Աստված ջան։ Ուզենան ախպեր Քրիստոսի ծննդականը կարան ցույց տան։ Բերեն ասեն, էսի Քրիստոսի ծննդականն է։ Ինչ թուղթ ուզեն չեն կարա այս դարում նկարեն։ Բայց սրանք այդ թղթին հավատում էին, իրանց մոտ եղած անձնագրային տվյալները, ռազվետկով, ԱԱՑ-ով, Պոլնի սանրել են իրա կենսագրությունը։ Մի հատ լավ պապկա էլ կամ մի 5 հատ պապկա էլ ունեն վրեն 100%։ Բայց հերել են, բա ինչ եղավ, Նարեն Կարապետյանի օտար երկրի քաղաքացի լինելը ինչ եղավ։ Հելե Ալեն Սիմոնյանը ներողություն ա խնդրե ու ընդհանրապես այդ ամբողջ շայկեն։ Իհարկե ոչ։ Մուտի տարին անցավ գնաց։ Մուտիտ միշտ էլ լինելու է բարձր պաշտոնի մարդկանց, հեղինակավոր թիմի հիմնական խաղացողների կողմից մուտիտները շատ խիստ քննադատության պիտի արժանանա, կապ չունի ով է անում այդ մուտիտը։ Էդ էլ տենց։ Ինձ թվում է հերիք է, չէ, ժողովուրդ այսօրվա համար։ Շնորհակալ եմ ձեզանից բոլորից։ Տեսնենք առաջի օրերին ինչ կլինի։ Եթե հավես ունեցա, ասելիք ունեցա, վաղն էլ հանդես կգամ։ Վաղ առավոտը բժշկական լայվ եմ անելու։ Բժշկական, մասնագիտական, նայեք։ Ձեզ թվում է, թե դուք գիտեք, չէ, որ ես բժիշկ եմ, բայց դուք չգիտեք, որ ես բժիշկ եմ։ Նայեք լայվերս կամաց-կամաց, ես ձեզ նաև կներկայանամ իմ բժշկական կողմից, որ դուք տենաք, որ ես էդ ինչ բժիշկ եմ։ Թերևս այդքանը։ Շնորհակալություն, բարի գիշեր, միշտ նոր հանդիպում։